Նախորդ տարի հունիսի 24-ին Հռոմի Պապի Գյումրի այցից մեկ օր առաջ ճրհեղեղ էր գրանցվել Արթիկ քաղաքում։ Վարարել եւ բնակելի տներներ ողողել սելավատարը, կառավարությունը տուժած ընտանիքներին օգնելու եւ սելավատարի խցանված հատվածները մաքրելու համար հատկացրել էր մոտ 63 միլիոն դրամ։ Արթիկի քաղաքապետարանում, սակայն, մատնանշում են սելավատարի մաքրումը կատարվել է անբարեխղճորեն, ձորի ցանված աղբը կուտակվել է քաղաքի տարածքում։ Ձորի ցանվել է 300 մետր, 200 մետր հեռավորության վրա, այդ աղբը, հազարավոր խորանարդ մետր աղբը կուտակվել է քաղաքի տարածքում։ Անկեղծ դինեմ, ասեմ, ուղղակի ձգտել են էժան տարբերակին, որպեսզի տրանսպորտային ծախսերը քիչ լինեն։ Այդ տարածքը Արտիկ Տուֆի տարածքն է, այդ ճանապարհով, այդ տարածքով անցնում է անասնաբուժական լաբորատորիա ճանապարհը, այդ ճանապարհն էլ փակված է։ Գուցե թույլատրել են տվյալ տեղում թափելու, ուրեմն թույլատրել են, իսկ եթե թույլատրել են, պետք է հարտեսնեն, իսկ եթե չեն հարտեսել, իրանց իրավունքներն է։ Հիմա ինձ հազարել են մի հատ գնան նաև, որպեսզի այդ սարեպիտկանի ճանապարհը բացվի, ես եկել նայել եմ տեղակալի հետ, Պտուգյանի հետ, որ հնարավոր չէ ճանապարհը բացել։ Արտիկի սանիտարական մաքրությունը իրականացնող կազմակերպության պատասխանատուն վստահեցնում է, այդ ծավալի աղբը մաքրելու համար մեծ ֆինանսական միջոցներ են հարկավոր։ Նախկինում մեքենայի ճանապարհը եղել Արտիկ Տուֆի դից վարելիքի պայստայի մասերն եղել, գարաժներն եղել, ես բազմից անգամ դա գնաց եկել եմ, հիմա փակվել է, թե ու մեղքով է փակվել, ով է փակ, ես չեմ կարա ասել, դու համապատասխան պատշած մարմինները զբաղվել է դարձով։ Ոչ միայն հեղեղատարի մաքրման աշխատանքներում է թերացում եղել նաև բնակելի տների վնասի չափն արձանագրելից։ Այն կատարվել է հապճեպորեն, նշվել է այն, ինչը տվյալ պահին տեսանելի է եղել աչքի համար։ Արտիկի քաղաքապետի խորհրդականը նշում է, գնահատումը սխալ է կատարվել, տուժած տների մեծ մասը բնակության համար պիտանի չէ։ Բնակիչները խնդրի մասին բարձրաձայնել են նաև կառավարության ղեկավարի Արտիկ կատարած այցի ժամանակ։ Փաստացի գնահատվել է, որ այսքան քառակուսի մետր սվաղ է վնասվել, այսքան քառակուսի մետր հատակ է վնասվել, տախտակավոր փայտը հատակ է վնասվել, բայց այդ վնասը մենակ այդ ծավալով չէ, ջուրը լցվել է մարդու տունը, պատուհաններից դուրս է թափվել։ Հետևաբար, եթե միայն այդ սվաղով գնահատելը, միայն հատակով գնահատելը ճիշտ չի, այդ պատերից հետ ամրացում է պետք, հիմքերից հետ ամրացում է պետք, արդակին, այսպես վիզուալն տեսողական գնահատումը ճիշտ չի կատարվել, իսկապես մարդիկ լուրջ վնասներ են կրել։ Այժմ Աշտիկում ծրագրեր են կազմվել սելավատարների մաքրման ու դրանց պատերի ամրացման նպատակով, ծրագրերը ներկայացվել են ինչպես կառավարությանը, այնպես էլ միջազգային կառույցներին։ Մտադիր ենք մինչև նոր հեղեղումների ժամանակաշրջանը սկսվելը առաջնահերթ խիստ վտանգավոր տեղերը մաքրել, հեղեղի համար ազատ ճանապարհ բացել, հետո նոր ընդհանուր մաքրումը կատարել։ Մարիամ Խալաթյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։